մեկ թե երկու լրատվական միջոցը տպեցի նման լուր, որի իբր Արայիկ Ղարությունյան ԱԱԾ-ի հետ եղել են շուշիում եւ պայմանավորվել են ադրբեջանցիների հետ։ Ես ոչ կարող եմ հերքել այս լուրը, ոչ կարող եմ հաստատել։ Համենայն դեպս պաշտոնական հերքում չեղավ։ Պաշտոնական հերքում չեղավ թե Արցախի իշխանությունների թե Հայաստանի իշխանությունների կողմից ընդունենք սա ի դիտություն։ Իսկ ինչ վերաբերում է հասկացել են նրանք թե չէ իհարկե հասկացել են և արայիկ հարությունյանի այդ հիստերիկ արձագանքը երբ նա արցախցիների հիշում են ստեփանակերտում կայացած այդ ինքնաբուխ ծույցի հավաքի ժամանակ հիստերիկ ելույթ ունեցավ եւ այլն դա խոճապի դրսեւորում է եւ նա չի սпасում որ արցախահայությունը այս անգամ նման կերպ կվարվի հետո հրամանագի ստորագրեց ռազմական դրության որի նպատակը առաջին հերթին terevs միակ նպատակը արկելել ծույցերը Անիկոլ Փաշինյանի խոչապը եւ հասկանալը գալիս է նրանից, որ նա այսօր կառավարության նիստի ժամանակ ելույթ է ունենում, ասում է, որ Արցախայության իրավունքները պիտի պաշտպանվեն, Արցախի զինված ուժերը չպիտի հեռանան, որտեղ դա կնշանակի Արցախի հայաթափում, ռուս խաղաղապահների գործողությունները պիտի հետաձգվեն եւ այլն եւ այլն, այսինքն որ Նիկոլ Փաշինյանը արդեն հասկանում է, որ Ռուս-թուրք-ադրբեջանական տանդեմը եւ ինքը որպես այդ տանդեմի շահերը սпасարկող խամաճիկ խաղը այլևս վերանում է, որ տարածաշրջանում ռուս-թուրքական ստատուս քվոն կոտրվում է, որ արևմուտքը Իրանը եւ հայ ժողովուրդը այլևս մտնում են տարածաշրջան, ասես ասենք, եւ դրանից է գալիս նաեւ Նիկոլ Փաշինյանի խոճապը։ Ինչու են ռուս-թուրք մեր աշնամիները այսպես վարվում, որովհետեւ նրանք շտապում են։ Շտապում են, որովհետեւ տեսնում են, որ ռուս-ուկրաինական եւ ռուսաստան արևմուտք դիմակայության հետ évանկով ռուսաստանը տեսնում է, որ շատ հավանական է այսպես մեغ, ասենք, ռուսաստանի partությունը, որը արդեն երաշխավորված է եւ անխուսափելի է եւ նրանք փորձում են շամառաջ Ա, լավ հասկանալով որ գալու է մի պահ եւ նրանք հեռանալու են ստիպված հեռանալու են հարավային կովկասից արցախից հայաստանից արդեն զորքերի մի մասը տեղափոխում են ուկրաինա թե խաղաղապահների թե գյումրի ռազմաբազայի եւ նրանք գոնե գոնե որպես չարիած փոքրագույն փորձում են տարածաշրջանը փաթեթավորեն եւ հանձնեն թուրքերին, այսինքն հայաստանից ստանան այդ դավադի ստորագրությունը, ֆիքսեն այս զամաները, լեգիտիմություն հաղորդեն այս զամաներից եւ թուրքերի համար ապահովեն Զանգեզուրի միջանցքը, որը հենց ռուսներին է նաեւ անհրաժեշտ, որով որովհետեւ նրանք Զանգեզուրի միջանցքով կստանան ցամակային կապ Թուրքիայի հետ։ Նույնը առանում է Ադրբեջանը, շտապում է հասկանալով որ խաղը փոխվում է եւ լրիվ ուրիշ իրավիճակ է ստեղծվելու եւ շատ լավ հասկանում են որ Իրանի գործարքը Սարերի յետևում, չէ? Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական เบվերի YouTube-յան ալիքին։